Բարի երեկոս քրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել Կարաբային թեմաներին։ Այս շփաթ COVID-ը նոր ռեկորդներ է ցավալի խփում։ Մենք շփաթը մահերի առնվում 200-ից ավելի մահ են գրանցում, անցած շփաթ 200-ի մոտ էր, այս շփաթ մահերի թիվը արդեն 200-ը անցել է։ Սա մեզ համար շատ ողբերգական դինամիկա է, մահճակաների թիվը նույնպես արդեն մենք չեն կարծում ու եւ դեֆոլտի շեմին ենք։ Ժամանակն է ահազանգելու, ցավոք սրտի մեր հանրային ինստիտուտները այնքան էլ չեն հետեւում այս կարծես թե սովորել են եւ դար, դարձել է մի սովորական բան։ Միշտ դեր ողբերգությունը նրանում է, որ մենք ունենք արդեն պատվաստանյութ պատվաստելու հնարավորություն եւ մահերից խուսափելու։ Ես օրինակ բերեմ զուտ վիճակագրությունով մեր մոտ կարծեմ ապրիլ ամսից կա արդեն վակտինացվելու հնարավորություն, բայց ինչեւ ապրիլից հիմա մահացել է մոտ 1500 մարդ, եթե նրանք վակտինացված լինեին, ապա տոկոսային առումով 0.00% է գալիս, այսինքն մենք գրեթե մահ չենք ունենա կամ ոստվար չանի 1-2 մահ կունենանք, միջդեռ ունենք 1500։ Սա իրոք ողբերգություն է եւ այս մասին ցավոք սրտի շատ չի բարձալայվում, շատ չի խոսում։ Այսօր մեր թաղարում այս ոլորտի պրոֆեսիոնալներ են, ես նկարաստեմ եւ մենք սկսենք մեր զրույցը։ Երևանին պետական բժշկական համալսանի անեսթեզիոլոգիա եւ ինտենսիվ թերապիայի Անդոնի Վարդի ճարաճուն Մանգոյան բարեկո շնորհակալություն բա. հավեր ընդունելու համար։ Նույն համալսանի անեսթեզիոլոգիա եւ ինտենսիվ թերապիայի Ամբյորի դոցենտ Զարգացման եւ մարքեթինգի գծով ռոռեկտոր Արագազարյան բարեկոր ճնակալություն հավեր ընդունու համար, Երևանի պետական բժշկական համալսանի ռեկտոր, ուրոլոգիայի եւ անդրոլոգիայի ամբոնի վարիչ պրոֆեսոր Արմեն Մուրադյան բարեկոր ճնակալություն հավեր ընդունելու համար եւ նույն համալսարանի համաճարակաբանության ամբոնի դոցենտ Մերիտ Տեսփանյան բարեկոր Տեսփանյան ճնակալություն մենք ունենք սարսափելի վատ վիճակագրություն, շափաբա 200 մահից Ավել մենք զրուցում ենք պարոն Ղազարյան եթերից առաջ եւ դուք բերեցիք թվեր կխնդրեմ հրապարակեք թվերը եւ հետո մենք անցնենք քննարկման։ Շնորհակալություն ավելյալի համար։ Հարգելի Պետրոս, ես կփորձեմ ամսի 13-ի հոկտեմբերի վերջին տվյալներն։ Մենք ունենք 275.077 հաստատված դեպքեր։ Հանրապետությունում ունենք 250.576 առողջացած։ Ունենք հաստատצי բავկանին մեծ տիպ բուժողների 17.624։ Ունենք այսօր ցավոք սրտի 27 մահվան ելքեր եւ 3 մահվան ելքել ալպաճրով։ Եվ, ալ եվ ընդհանուր ունենք այսօր հաստատված 1217 հաստատված դեպքեր, որը կազմում է 14.3% եւ փաստորեն ամենացավալին, որ մենք երկու օրվա ընթացքում ունեցել ենք 70-ից ավել մահեր։ Մենակ է այսօր եւ երեկվա դեպքերի մասին խոսքը։ Ահա։ Մենք զրուցում ենք նաեւ աշխարհի տեսակետից ձեր մոտ կային տվյալները։ Այո, թե Հայաստանը պատվաստան առումով ո՞ր երկրների շարքում է։ Խնդրեմ դրանք ներկայացրեք հومن ներկայացնեմ հարավան երկրների մասին ախոսքը գնում։ Սկսենք իհարկե առաջինը Ռուսաստանի Դաշնությունից, որտեղ ներկայումս պատվաստվել են 2ដեղաչափով 36%։ Հարավան Թուրքիան 55.5%։ Ադրբեջանը 49%։ Պարսկաստանը 18.8%։ Վրաստանը 23.2% եւ ցavոկ սրտի մենք վերջի տեղն ենք եւ վերջին թվերով 5.7%։ Մենք 170.212 մարտու մասինն է խոսքը Այսինքն հետ ենք ոչ թե տոկոսով այլ անգամներով Այո Այո եթե վերցնենք նույն Վրաստանից հামার 4.5 անգամ հետ ենք TikTok-ը եւ բառն եք խնդրում եմ բացատրել ինչու Դերը կա անվճար Ոչ մի այսպես ինչ որ բան չկա հա չինովնիկական քաշքշու մնում է հասնել եւ սրսկվել եւ չմահանալ։ Բայց նույնիստ տարածաշրջանում որ մենք մեծ-մեծ խոսում ենք որ մենք քաղաքակերտ զարգացած ուրային թուրքերը, ուրային, չգիտեմ, սրանք նրանք Թուրքիայի 55%-ը։ Այո։ 55.5%։ 110 միլիոն մարդացի։ Բացատրեք, խնդրեմ, ի՞նչ է կատարվում մեզ մոտ։ Խնդրեմ նախ մեզ մոտ չկա կանխարգելիչ բժշկության կուլտուրա ցավոք սրտի իսկ պատvastումը ինքը լինելով կանխարգելիչ ամենալավ գործիքը այս պահին փորձաց ծտվեց որ այս գործիքը լավագույնս គիրառում են զարգացած երկրները որոնք շատ արագ պատvastեցին իրենց բնակչության բավականին մեծ տոկոսը Եվ այսօր արդեն վայելում են դրա արգասիկները, վրեանիմացիաները դատարկ են, հիվանդանոցները ծեր ցանրաբեռնված են կូវիդի առումով։ Իսկ մեր երկար քննարկումները, տարակուսանքները, տարակարծությունները բերում են նրան, որ մենք մայիսից ունենք 1500-ից ավելի մահ եւ ցավոք սրտի շարունակական է այս միտումը մենք քննարկել եւ սեփական ֆորցին սпасելու ժամանակ չունենք մենք պետք է արագ գործենք եւ պատվաստվենք այլ տարբերակ էս էլ չեմ տեսնում じゃ ինչի մենք չենք գնում պատվաստվում ڇո որ ինչ ուզում ես խոսա ամենա խոսում բանը թվերն են մենք ունենք սկանդինավիա երկրների ֆորսը եւ վիճակագրությունը մենք ունենք չինաստանին մենք ունենք մյատցաննագները նույնիսկ եթե դու քաղաքական էսպես Չես հավատում ամերիկյան քաղաքակրթությանը, կարող ես Չինական քաղաքակրթությանը հավատալ, Չինաստանին չես հավատում, Եվրոպային կարող ես հավատալ։ Մենք ունենք այդ աշխարը փորձը իր քաշը միլիարդավոր մարդիկ, 2 միլիարդից ավել մարդ պատվաստվելա։ Ահա 2 միլիարդ 700, եթե չեմ սխալվում։ Մենք ունենք այդ թվերը, ինչու, ինչու, ինչու մարդիկ, ինչու հայերը չեն վստահում աշխարին։ Բարև նաձան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Անգամ ես կարծում եմ իհարկե որ այդ բազմագործոն, բազմաշերտ քննի հետ ենք մենք առաջի անգամ կարծես թե առրելésվել։ Ամբողջ աշխարհը նման արավիրք, որը որ գլոբալ արումով երկրագունդը կարողացավ սուղակի կանգնացնել կյանքը, դերևս մենք չենք տեսել երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ Եվ այդ արումով այն երկրները, որոնք ունեին կանխարգելիչ կուլտուրա, ունեին բարձր սոցիալական պատասխանատվություն, ունեին ֆինանսներ, 20 անգամ ավելի արագ պատվաստեցին իրancs բնակչությունը, որը ծերեց ապշեցուցիչ ծցանիչների։ Մեկ Դանիայի օրինակը եթե, որը արդեն քաչ հայտնիա 95%-ով Դանիան, 0.3 ծցանիշով մահացության 1 միլիոնի, խոսում են իր ամասին, որ եթե մեզ հաջողվեր նման ծցանիշի հասնել 95%-ով, այնքան քիչ ենք, որ մահճեր։ Մենք կունենանք մեկ ցավալի դեպք, 1 միլիոնի ցավալի դեպք 3 միլիոնից։ Եթե մենք 95%-ով կարողանայինք անենք, իհարկե, կա նաև բժշկական տարբերություն, կա նաև ինֆրաստրուկտուրայի տարբերություն, բայց նման ողբերգություն, որը մենք այսօր որ ենք տեսնում, մենք չենք ունենա։ Ես ցավով եմ սա ասում եւ ընդդում եմ, որ այս հարցում մենք պետք է կարողանանք ճիշտ կոմունիկացվենք մեր ժողովրդի հետ, ճարս խնդիրները դնենք։ Առաջի խնդիրը ես տեսնում եմ նա مكանո, որ մենք չենք կարողանում որըից է կեր բացատրել որ վակտինան դա չարիք չէ։ Սա ահամար մեկ խնդիրն է։ Իվերջո 21-րդ դարում մենք անընդհատ հանդիպելու ենք գլոբալիզացիայի արդյունքում, հանդիպելու ենք այս արավիրքներին։ COVID-ը չլինի, այլ խնդիրա լինելու։ Մենք չենք կարողանալ խուսափենք, եւ մենք պետք է մեջ սերումներին բացատրենք, որ վակտինան դա քաղակրթության լրջագույն ծերբերում է։ Սա ահամար մեկ խնդիրն է։ Երկրորդը՝ բաց հարցեր։ Գտեք, այստեղ մի բան չի համ պատասխանում, պարոնա ջան։ Դուք ասում եք սոցիալական ցածր պատասխանատվություն եւ ավանդույթներ եւ այլ, բայց մենք ունենք վակտինացիայի լուրջ ավանդույթներ, հատկապես բանկական։ Մենք շատ հիվանդություններ հաղթահարեցին նույնիսկ սովետական միությունից։ 97%-ով ցածկույթ ունենք եւ երեխաների օրացույցային պատվաստումներով մենք կարծես թե լավագույն եղերից մեկում ենք։ Աշխարհում։ Մեր ցածկույթը, այո։ Իսկ մենք երեխա ծնողություն, ժառանգություն ստացած ծուսանի շա խորթային բժշկությունից սա մեր ձերբերումը չէ եւ մենք պետք է էստեղ ճարս խոսենք այն հարցի վերաբերալ որ ավանդույթով երբ դեռ չկար սոցիալական ցանցեր երբ դեռ չկար հնարավորություն յուրաքանչյուր մարդու որը որ չի դիրապետում իրավիճակին եւ չի գրում ամբողջական պատասխանատություն կարծիք ձևավորելու մեզ հաջողվեց բոլեոմելիտը վերացնել երկրում դիֆթերիան վերացնել երկրում երբջապես բնական ծաղիկի ժամանակներ սա այն հաջողություններն են որոնք ոչ ցանցային կյանքում երբ ուղակը կառավարվում էր այդ ուղությունը ինֆորմացիայի ուղությունը կառավարվում էր եւ իհարկե սա ինֆորմացիայի ազատության արգասիցներից մեկն է ես կարծում եմ որ այս հարցում իհարկե եւ աշխարհում եւ մասնավորապես հայաստանում փոփոխությունները անխուսափելի են մենք պետք է հասկանանք որ խոսքի ազատությունը երբեք չի կարող գերադասվել մարդու հիմնական իրաւունքին կյանքի իրաւունքին եւ այս հարցը ոչ թե շուտ օրենքի ուժով պետք է գրանցվի հանրային առողջապահության մասին օրենքով որտեղ պետք է ֆիքսվի ոչ միայն իրաւունքների զամանակապակումը այլ պատասխանատուտությունը դիաթուրելու փաստերը որը կարողաբերել ծանր հետևանքների մահերի տնտեսական կոլապտոիդ վիճակի առողջապահական դեֆորտի որի շեմին մենք կարող ենք հայտնվել ամիս ա Եվ իհարկե այդ ողբերգությունը, որը մեր համատարած, մեր շուրջը կա ընտանիքներով մայրը մեր ժողովրդի համար, սա սարսափելի ծուցանիշ է։ Երբ մի հատ մեքենայի ավարիայի հետևանքով մեկ ընտանիք վնասվում է, մենք բոլորը ցնցվում ենք։ Բայց երբ որ ընտանիքներով ռեանիմացիայում են հայտնվում եւ չես կարողանում մորը ասես, որ գիտես տղադ եւ ամուսինդ արդեն չկան, այդ պատասխանատվությունը գրողը պետք է լինեն այն մարդիկ, ով որ այսօր խեղաթուրում է։ Եվ ես արդենից օգտվելով ուզում եմ խնդրեմ։ Ես շատ երկար մտածեցի ոնց դիմեմ այդ մարդկանց։ Պահանջի ձևով, դիմեմ սparnalikի ձևով, ոչ վիրաորանկի։ Եվ գտա իմ կարծիքով լավագույն տարբերակը։ Խնդրում եմ այսօր դա դաթարացրեք։ Դա դա տարացել եք այդ ղեգա թուրման ամբողջ գործընթացը, որտեղ դրա արդյունքը, եթե ամիս առաջ ժամը 1 ժոհեր, մենք այսօր արդեն գործ ունենք 5 ժամը 1 մեկ ماہի հետ, եւ սա կարող է շարունակվի։ Այս պատասխանատվությունը խորապես զգացեք, այն ինչ որ դուք այսօր անում եք։ Պատասխանատվության առումով շատ հետաքրքիր է, տեսեք։ Եթե ماہը ماہա Երբ patriotism-ի ժամանակ մենք նայում ենք, ինչքան զոհ կա եւ այլն, են, ցնցվում են, ենք, տարապում ենք փոթորիկեր։ Ուղակի փոթորիկեր դիրում սոցիալական հարտակներում, հա։ Հիմա մենք շապոթը 200 ماہ ունենք, 40-ը անցել ենք։ Լռությունա։ Իս եւpem են հակառակ այդ փոթորիկ բարձացնողները հակա պետvastvayin հարոզ են անում վիճարկում են, էս ենանում, են ենանում ուղագի և են անուղագի անու, ձևերով։ Ես կցանկանամ դուք քանի կորս ենց առաջնակցում հանդիպում եք այդ հիվանդության, ինչ վիճակա տիրում։ Կարելի է ասել, որ վիճակը իրոք ճկնաժամային է, որովհետև ոչ մի դեպքերի քանակն է աճում, անկառավարելի աճում։ Կարելի է ասել այն նաև մեր ծանրենտների վիճակի ցանրությունը խոսան վերակենդանացման բաժանմունքի հա անունից առաջին հերթին իրօք բաժանմունքները ցանրաբերնovacեն իրօք կա որոշ հավասարեցում հարթեցում տարիքային տարբեր խմբերի միջև իհարկին 7000-ដանում այսպես ասեմ այո այո բայց ավելի կոռեկտ կլինի հավասարեցում եգնում տարիքային եւ ամենակարևորը որ ունենք ռացենտներ որոնք չունեն ոչ մի լուրջ ուղեկցող այլ հիվանդություններ ինչու մենք քիչ ենք տենում առաջի այն ամիսների ընթացքում եւ ամենակարեւորը ինչ կուզեի նշել որ մինչ այսօր չկա դեռ ոչ մի այն հրաշալի դեգորայք որը որ կթած լինեինք եւ կարողանայինք օգտագործել եւ ցակումնաբանությունը հենց դրա վրա ազդելով բուժենք այս հիվանդությունը այն բոլոր դեգերը որը որ անցյալ տարին իրանք ուղակի որոշները ապացուցվեցին որ չեն ազդում մնացին 2-3 դեղորայք, այսինքն ոչ մի սկզբունքային նորություն, բուժական էստեղ չառաջացածավ։ Կան դետալներ, կան մասնագիտական մանրուկներ, կա 1-2 խոստումնալից դեղորայք արտահիվանդանոցային պայմանների համար, բայց այն ամենածանր հիվանդանոցային եւ վերագենտանացման բաժանմունքում գտնվողների համար դեռ ոչ մի հրաշք չի սпасվում։ Սա շատ կարևոր, միգուցե սթափեցնող հայտարարություն ցող լինի։ Ձերբերումներից կարելի է միայն ասել, որ այո, կուտակվել է փորձ, ձևավորվել են թիմեր, լավ թիմեր են ձևավորվել եւ բրիժիկների եւ յերիտասարթ օրդինատորների, բայց միթե դա կլինի։ Եթե իման գնան, թե դու բրիժ դինելով խոստովանում ես, որ ըստեղյց են, եթե դու հիվանդանում ես եւ ծանրես, դեղ չկա կոնկրետ այդ վիրուսի վրա ազդող դեղորայք չկա, ես պատասխանատու հայտարարում եմ, կան դեղորայքներ, որոնք մենք օգտագործում ենք, պայքարենք իր հետևանքների վրա, կամ օրգանիզմի ռեակցիան մի փոքր հանգստացնենք, կամ բուժեն երկրորդային վարակները, բայց կոնկրետ այդ վիրուսի վրա ազդող դեղորայք չկա։ Չկա։ Սա էր ուզում ասել։ Պարոն Ղազարյան, արգել Պետրոսյանս փորձ նորից թվերով, հա, որը ինձ շատ ավելի հարմար է եւ Ավելիապատ ցավական է պատկանում է այս մեկնարկից իվեր Հայաստանում արձանագրվել է ապրիլի 13-ից շուրջ 69000 կոവിഡ്ով ոճենտներ եւ շուրջ 1800 մահվան դեպքեր մահաբերությունը կազմում է 2.6% տարածած շրջանում ամենաբարձրը որը կազմում է բոլոր մեր մահերի 27% դոքոսը, եւ մի քիչ է մի քիչ էմոցիոնալ լինի դոկտոր Մանգուանի շնորհակիցն ասեմ դուք հաշվում եք բացին այն որ ոճենտները ծանրաացել են ոճենտների հիվանդությունը ունի երկու տարբերակ, ամ Իրան այդ դեղորայքը, որը կբուժի, եւ կամ ավելի հարմար տարբերակ, Իրան պրոֆիլակտիկան, որը իդեալական է այսօրվա դրությամբ հայաստանյան առողջապահական հինգ տարբերակ պատվաստումների։ 5 տարբեր պատվաստումներ։ Եվ եթե վերցնենք մեր հիվանդացի վրա միջև գալիս էս հանեցի տվերը, ումեն հուլիսի 11-ից ընդունել են 1000-ից ավել ոգեւորված 140 ահճակալի վրա։ Եվ որոնցից 23-ն ունել է պատվաստված։ Պատվաստված հաշվում են 2 դեղաչափ լուստ 14 օր, որոնցից 4-ն ունել է հրե անիմացիոն բաժանոքի կարիք ունեցել, բայց բոլորը դուրս են գրվել եւ գնացել են իրանց հարազատ օջախներ։ Եվ այլ էմոցիոնալ, ասեմ, հրե անիմացիոն ծառայության բուժահիշատը անզնակ ազմը բավականին էմոցիոնալ ֆիզիկապես մաշվել է իրեն։ Ըստ շանակվելու դեպքում ոնց ասած ֆորմուլա ընդգանում են դեֆոլտի առաջ։ Իրանք չեն կարա երկու տարվա ընթացքում կូវիդ, պատերազմ ու շառավնակող ու վերջը չի երևում։ Սրան միակ վերջը իհարկե ոնց որ ընտրել են եվրոպական եւ ցի զարգացած երկրները՝ արագ պատվաստել, որ կարանանք այս շխտան դադարեցնենք։ Ուրիշ մեկ տարբերակ չենք տեսնում որպես դինամատոբներ։ ես առաջարկում եմ հիմա մենք այ կոնկրետ դուք պրոֆեսիոնալներ եք Ես շատ եմ լսում քննարկումներ, բայց ինչի է այս ինչ ասենց, հա? ը մեր մա դա մեր ազգի սիրած հիվանդություններից մեկն է։ Մեծ-մեծ խոսալ, լուրջ դեմքով խոսալ, երբ որ ասում ես իսկ որ դրից ինքը լսել է այսինչի, այսինչից, բայց դա ազդում է, հա? Cրան գումարվում մի բանը, որ շատ է քննարկվում։ Ինքը օբյեկտիվը այն կասկածա 180, հա? Աշխարում շատ քննարկվում է, մինչև հիմա էլ քննարկում են։ Մարկս մեջքա օբյեկտիվ վախ։ Եվ մենք ունենք Եսպես պատճառների փույտ թե ինչի չ պատվաստվի։ Ես կխնդրեմ հիմա մենք անդրադառնանք դրան, տեսեք, ամենա, այսպես ռացիոնալը, որ ես լսել եմ։ Ասում են, չէ որ բոլոր պատվաստանյութերը 5 տարի էին անցնում փորձարկում։ Սա անցել է 1 տարի։ Հետևաբար վերջնարցույնքը հայտնի չի, ինչի մեզ դնենք ռիսկիտակ, եթե մենք հիվանդ չենք։ Պան Նուրադժան, ողնաբանեք։ Նախ դա իրականությունն է որ դեղորայքը բավականին երկար էր անցնում իր փորձարկումները մոլեկուլից մինչև դեղ կարողջ տೇವೆլ 10 տարի այս բանին երբ տեխնոլոգիաները զարգացել են այդ հետազոտությունները կարող են անհամատվել կարճ դեเวล այնպես որ այդ դարիքային այդ դիսկրետ ժամանակահատվածը թող չդառնա դոգմա Երկրորդը իհարկե երրորդ փուլում են գտնվում եւ այդ անհետաձգելի թույլատրությունը emergency authorization-ը, որը որ, որ աշխարհը տվեց, դա ճառահատյալ արեց, որովհետեւ օպերատիվ վիճակ է։ Մարտիկ ուղակի մահանում են եւ պետք է բրկել առաջի հերթին մարկանց, երկրորդ հերթին իհարկե համակարգը, որը այլ գործով չէ զբաղվում եւ զբաղվում է այդ մարկանցով եւ երրորդը իհարկե տտեսությունը, որը լրջագույն հարված է տանում բոլոր կողմերից և իհարկե վարկանիշը երկրի։ Տեսեք, եթե ես առաջնահերթ դրեցի մարդկային ողբերգությունը, ոչ թե երկրի վարկանիշը։ Այս պահին մենք կարող են գրանցել, որ խնդիրը, որ մենք ունենք, փաստացի դժվար ընկալման հետ կապված, չի ուզենա, որ անընդհատ մեղադրենք մեր ժողովրդին, մենք পোরոտախոս ենք, մենք ինքնավստահ ենք։ Եթե անգամ այդպես է, ինչ մենք իրականք չունենք ապրելու եւ առողջ լինելու, մենք առաջնահերթ հենց այդ իրավունք ունենք եւ այդ առումով ես կարծում եմ որ հենց մեր համանադրությունից ելնելով որը որ արդեն դարել է շահարկման առարկա այդ իրավական բոլոր mm. տեսակի տեխնիկական կողմերը որին ես մասնագետ չեմ բայց ես հասկանում եմ մի բան որ մենք իրավունք ունենք առողջություն ունենալու եւ դրա պատասխանատուն պետությունն է եթե տեսնում եմ որ չի ստացվում այս ճանապարով պետք է կոշտացնի սա արեցին անկամ անեվրոպական երկրները, որոնք մարքիրանկերի բաստիոն են։ 80% ապա արդեն պատվաստված էին, որոնք որ բազմաթիվ այլ ակտերով իրաւունքների իրան ամբրագրված ունեն իրաւունքների այլ ակտերով իրենց կարգավիճակը մեզանից շատ ավելի բարձր կարգավիճակով, բայց այնու ամենանիվ կոշտացրեցին։ Տեսեք Իտալիան 48 ժամի ծածրեց այսօր մեմ 14 օրը 14 օր որը որ նվազագույնը անհասկանալի է ինչ 14 օր 14 օրում հնարավոր է հիվանդանալ թե չէ հնարավոր է անգամ վատ ելք ունենալ եթե հիվանդացար որտեւ նույնպես ինստիթուտի զարգան պրովիզային բան անտրված որ ավելի մեծ հակազդեցություն չլինի գիտեք ինքը գործիք է որ մարդկանց ուղղեն ուղղթեն պաշտպանվելու պաշտպանվելու մեկուսանալով եւս կարող ենք պաշտպանվել, բայց արդյոք պատրաստվում ես կամ ամբողջ ցանկը մեկուսանել։ Ալիքները գալու են եւ գնալու են։ COVID-ը չլինի, այլ տեսակի համաճարակների հետ ենք հանդիպելու։ Այլևս եւ երբեք մենք չենք ձերբազատվելու նման գլոբալ արավիրկից ինչպիսինն է համաճարակը։ Սա պետք է անցալ, ընդունել եւ վակտինայի հանդեպ պետքը չի նախադրամադրվածություն ստեղծել առավելովս յերիտասարդության մոտ։ Այդ անպատրաստաբերության միֆը, որը որ ստեղծել են, և կարծես թե այդ 20-ից 30 տարեկան աղջիկները պատրաստ են ուղակի ինքնահրկիզվել, բայց որևից եկęp չպատվաստվել։ Ինչու, որտեղից ով берեց այդ միֆը։ Եվ արդյոք հղին, որը որ հիվանդանում է եւ արդեն ունենք նաեւ ողբերգական դեպքեր գերում հղիի հետ կապված։ Ես առաջարկում եմ վտանգ ավելի ծածրել, քան պատվաստել։ Այդ մասին Տիկին Տեր Ստեփանյանը մանրամասնի ավելի շատ հղիներին կարելի է պատվաստել, թե՞ ոչ։ oh uh. Ա այո արդեն ապաժտոնապես բոլոր պատվաստանյութերի ինստրուկցիաներում կա որ հղիության ժամանակ կարելի է պատվաստվել նո ժամկետների իհարկե տարբեր են տարբեր պատվաստանյութերի համար բայց նշեմ որ մայիս ամսից կապված դելտա շտամի ավելի ինտենսիվ տարածման հետ միացալ նաանգների սիդիսին հղիությունը դասել է այն ռիսկային հիվանդություններ եւ վիճակներ որոնք ավելի ռիսկային են կովիդի առումով հղիությունը դասվում է այդ ուրեմն վիճակների թվին Մինչ այդ հղի եւ ոչ հղի կինը նույն տարիքի համարվում էին նույն ռիսկ ռիսկի կូវիդի առումով, բայց այսօր արդեն հեղյուցնա համապատասխան ռիսկային, հավելյալ ռիսկային գործ։ Եվ հաշվի առնելով դա, այսօր խորուրդ է տրվում հղի պատվաստումը եւս։ Հոդվածներ կան, թե որ երամսյակում հղյուցնա ավելի նպատակահարմար կլինի պատվաստում, եւ այսօր կան գիտական հետազոտություններ, որ հղին, որը պատվաստվել է, երեխային փոխանցում է հակամարմիններ նորածնին, որը եւս պաշտպանիչ հատկություն ունի։ Այսինքն հղիների պատվաստումը կូវիդի դեմ շատ ցանկալի է, մեր երկրում սա շատ դժվար իրագործվող գործընթաց է։ Մենք շատ երկար շահարկում ենք վերartադրողական առողջության վրա ազդող ազդեցությունը պատվաստանյութի, ըndվորում թե կանանց շրջանում, թե տղամարդկանց շրջանում հոգեվացները, այս ուղղությամբ հետազոտությունները եւս բազմաթիվ են։ Այս խնդիրը շահարկվել է ոչ միայն կូវիդի վակցինաների հետ կապված ժամարտման, այո Իսկ կсаած պոլիոմիելիտի վակտինայից, որը այսօր վերացման փուլում է, մենք ճունենք Հայաստանում 2002 թվականից աշխարը գնում է դեպի պոլիոմիելիտի ռադիկացիա, եւ փառք հաստուճի բերության խնդիրը չի արծարծվում պոլիոմիելիտի վակտինայի հետ կապված այսօր, բայց կոവിഡ്ը որպես նույն նոր պատվաստանյութ կովիդի պատվաստանյութը հさ այն ամենաաշխատող հակավաքսերների այսպես մոտիվն է։ Մարկան ցույց տալերի նախքան։ Որ այո, շատ լավ աշխատում է եւ շատ լավ դրա ազդեցությունը մենք տեսնում ենք մեր երիտասարդների շրջանում։ Բարո՛ւ մայդան, ինքնապես դրա դեմ, ինչպես մի հիմար, նստումա գրումա, որ իր ցանոթի ցանոթը սրսկվեց եւ երехаչ ունեցի։ Հետո քանի պրոֆեսոր պետք է նստի բացատրի, վախը եթե մտել է մարդու մոտ, որ դա հիմարություն անհետեցությունն է եւ առնվազն ամբարոյականություն է սպարակայում դե կը վաղը եւ իրවිතի ամենա ուժեղ շարժարիտներից մեծը, մեկ նա էվոլյուցիոն եւ որովիցե մեկ անգամ չի կարողանում իր հետ մրցակցել։ Այդ առումով իհարկե վախբրնելը ցանցերում շատ ավելի հեշտ է ստացվում, քան դիտակ եւ ողջամիտ որովիցե մի միտ կարտահնելը։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այդ հարցն է լուսման կգա, երբ որ հանրային առողջապահության մասին օրենքը կգնարկվի եւ այդ հանրային կարծիք ներկայացնելը պետք է անպայման ունենա իր պատասխանատվության մասը։ Բժիշկները երբեմն բժիշկներ են դա ասում։ Ես երբևէ չեմ տարանջատել բժիշկներին մեր հասարակից։ Բժիշկները մեր հասարակության ամենա կար, կարծես թե ամենա արժանավոր մասերից մեկն են, եւ ես մեծագույն հարգանքով վերաբերվում եմ սպիտակ բանակին եւս կդիմեի մեր բժիշկերին, որ տպավորությունը եւ ազդեցությունը սա տարբեր հասկացություններ են։ Տպավորություն թողելը շատ ավելի հեշտ է, առավելված ցածերում քան ազդեցություն ունենալը, որովից է գործ ընդացի վրա, առավելով էс, որը միտում ունի առողջացնելու հանրությունը, փրկելու մահերից։ Դեսեք, կարևոր միֆերից մեկը, պատգաբերությանը մեկ երկրորդը, հիվանդացածը, ինչու պետք է հիվանդացածը նորից պատվաստ։ Ես ուզում եմ այս հարցերի վերաբերան բաց խոսենք, ավելի լավ է մենք խոսենք, քան այս հարցերի վերաբերյալ օկտատերերով կարծիքներ հայտնեն։ Առաջի հերթին իհարկե կրկնա վարակները մինչև 1% են բայց այս այն պարագայում երբ դեռևս 1.1 կես տարի է մենք տեսնում ենք կրկնավարակները են նրանց ովքեր որ առաջի փ <li>փ <li>իհարկե է տիպը բարձրանալու է սա 1 երկրորդը շտամը որը որ մուտացիա է ենթարկվում եւ էվոլյուցիա է ենթարկվում նոր շտամը դելտա շտամը 46%-ով գրեթե 2 անգամ ավելի հակվացություն ունի կրկնավարակի քան նախորդ α-ն մյուսը որը կլինի Ես չեմ կարող ասել եւ մարդկանց լարվացությամ բերել ասել հակամարմիններդ չափի նախ որ չափեց ինչ schéma ով գիտի որ շատ է վտանսակալը նախ այդ հակամարմինները նա վերջնական իմունիտետ չի կան հիվաններ որոնք որ չեն ձևավորում հակամարմիններ կան անգամ պատվաստվացներ նման եւ պետք է եւս ազդիվ խոսել մարդու հետ որ եւս կա բջջային իմունիտետ որը որ, որ պարտադիր պետք է ձևավորվի Իհարկե, հակամարմինները աշխարհում եկ ճանաչվածը որպես ցուցիչ, բայց չկա դերևս շեմը, որը ցույցի տալի մարդկությանը ասել, եթե այդքան հարուստ ես, որ բոլորին կարող ես հակամարմին որոշել։ Եվ մենք ասում ենք, այս շեմից նվազ բոլորին parb beraber ара, որի մոտ որ ցածր կլնի, նրան պատvastեք։ Հնարավոր բան չի սա, սա բացարձակ, ուրեմն գեղարվեստական բելետրիստիկայի ժանրից է եւ ցույցի տալու, որ մարդկությանը սա էֆեկտիվ ոգնի այսինքն մենք պետք է կարողանանք հասկանալ որ վակտինացիան եթե անգամ այսօր ամենա անվտանգ ու ամենա էֆեկտիվը չէ հա միակն է որը բերկում է մահերից ուրիշը չունենք բոլոր հնարավոր մեթոդներից հազար անգամներով ավելի էֆեկտիվ է վակտինացիան քան հետո հսկայական ծախսերը տանջանքը հրեանիմացիայում եւ ցավոք նաեւ վատ դեպքերը որը որ աշխարի ուժերն են դնում ենք եւ մենք ունեցանք նման դեպքեր, որ աշխարի հզորները միացան, որ այդ կյանքը փրկեն, բայց ավաղ բոլոր հնարավոր շեմերը անցած էին եւ բոլորը գիտեն այդ դեպքը։ Այս հարցի վերաբերյալ պետք է ունենանք մեկ ընդհանրացած մոտեցում։ Սա համատարած վակտինացիան է, որը թույլ կտա մեր ժողովրդին փրկվել։ Թույլ կտա մեր տնտեսությունը փրկել, թույլ կտա խուսափել առողջապահական դեֆոլտից, որը մեր մոտ ուրվագծվում է արդեն, երևում է դա։ Այսինքն եթե այս միֆինél անադառնանք, կապ չունի ինչքանն է քո հակամարմինը։ Պետքա վակտինացիա։ նախասպարվող ռեսուրսը հակամարմինները պետք է գնալով կնվազեն։ Իհարկե դեպքեր կան, որ գնալով շատանում են։ Եզակի դեպքեր, որոնք փոթության եւ շահարկման առարկա են դառնում, բայց հակամարմիններ սպարվող ռեսուրս են, սա մեկ։ Մենք խոսելու ենք նա մասին, որ վակտինացիան նորից պահանջելու է ուշ թե շուտ նորից վակտինացիայի խնդիր կարող է կանգնել, բայց ամենամեծ վտանգը նաև որ վիրուս ու դեմ մենք պայքարում ենք, նաև մեր դեմ է պայքարում եւ մուտացիայի ընթարկվելով ավելի հատվացյուն է ձեռք բերում կրկնա վարակի եւ ավելի դժվար է անցնում այդ long covid-ը, որ ասում են, եթե առաջ 6-ից 1-ն էր long covid-ով տարապում, հաշմանդամ դառնում 3-ից 6 ամսով, դժվար շնչում, վաթի շողություն ունենում, հոգնածություն, մկանային ցավեր, հիմա 3-ից 1-ն է թե 6-ից 1 ներ, հիմա 3-ից 1 նա։ Մի ամիս առաջ Հայաստանում ժամը 1 մայ էր։ Այս պահին արդեն մոտեցել են կես ժամանոց ծույցանիշին։ Եվ սա պատասխանատուն փաստածի եւ մենք ենք, որոնք որ պետք է կարողանանք կոմունիկացվենք ժողովրդին ազնիվ, բացատրենք բաց հարցեր կան, բայց փրկությունը սա է։ Եվ նրանքն ովքեր թե միտումնա որ թե իրանց ոչ լիարժեք գրագիտության աստիճանից խեղաթուրում են մարդկանց չի պատվաստվել եւ դառնում են նաեւ պատճառ այս մահվան դեպքերի համակարգի փաստացի դեֆոլտի եւ տտեսության կամած, բայց քայքայման։ Գուցե պետությունը պետք է ավելի ճոշտ մեթոդներ, նրանք ովքեր ողակի կաման ողակի հակապատվաստային խարոզարշավ են անում, գուցե պետք է ավելի ճոշտ նրանց այդ վերաբերվել։ Ես համոզված եմ, որ մենք դրան գալու ենք։ Եվ ուղակի հաս Քինեն ավելի ժողովրդավար կան եվրոպական երկրները։ Տեսեք ժողովրդավարական Եվրոպան եւս ՊՇՌ-ն անում էր պետության հաշվին, որը զեղել շատ կամաց անցնում են էլի այդ գորտիկը էլի անցկացնում են, որտեղ ունան 80% շատ հեշտ է խոսալ, որ գիտես որ 80%-ը քո ժողովրդի չի հիվանդանա կովիդ, չի մահանա կովիդից։ Իսկ եթե որ դու գիտես որ 95%-ը ռիսկային գոտում է, շատ Տագնապալիա միտքը դաշտի Եվ հասկանում ես որ յուրականչուրը հնարավոր է որը վտանգվի։ Յուրականչուրը ընտանիք, ընտանիքներով են իվանդանում։ Դելտա շտամը շատ ավելի ագրեսիվ է, շատ ավելի արագ է վերում թոքաборբերի, մահացությունն է բարձր, ընդհացքն է ցանդը, ինվալիդիզացիան է շատ։ Ցախսն է շատ տանում, ուժի, մարդկային ռեսուրսի դեղորայքի կոյկաուրն է երկարել։ Ի՞նչ կարող էս համակարգը ոչե վերջ մսխվել։ Մենք այդքան մարդ ճունենք մեր երկրում որ օրեկան 30-ից 40 մարդ զոհաբերենք, որովհետև չենք կարողանում բացատրել, որ բրգությունը սա է։ Ըը, կանկելի միֆերին, պարոնայք, ի՞նչ միֆեր կան, որոնց դուք որպես բժիշկ ուզունակ հիմա անդադարն եք խնդրեմ։ Դե ամենամեծ երևի միֆերի ցայն է, որ իրոք այս իվանդությունը հնարավոր է բուժել մեկ դեղով կամ երկու դեղով, հա, բազմաթիվ դեղորայքների մասին է խոսքը գնում հիմնականում ես ամեն ինչը վերոմե նրան որ ոչ միայն մենք կօգտվում ենք ինքներս համար, մեր ռացիոնտի համար, թանկարժեք ժամանակ, այլ նաև օրգանիզմը, որը առանց այդել գտնվում է ցանր վիճակում, բազմաթիվ ցանրաբերնող հադեղորայքներ են կանոն, որոնք ոչ միայն չեն օգնում, այլ նաև վնասում են։ Այսինքն ես սրա մեջ տեսնում եմ նաև լուրջ հոգեբանական գործոն, որովհետև երբոր մարդ խմում է ինչ որտեղ, նա իրան զգում է ապաշխանված անկախ նրանից ինչքանով է դա ապածուծված դրա համար էт բոլոր եւ բժիշկները եւ հարևանները որոնք ինչ որ բաներ խոր, խորուր են տալիս պետք է հասկանան որ իրանք ստեղծում են այ այդ կեղծ հոգեբանական ապաշխանացման մոդելը ո՞նց է դա ճիշտ ասած դուք բժիշկներ եք հիմա նստած են մարթիկ էկրանի անկոմ ովքեր կասկածում են այս մահվան թվերի աճի վրա կասկածողների տատանողների Տուվը շատացել է, եթե մարդիկ մա մի ժամանակ միան նշանակ մերժում են։ Հիմա հասկանում եմ, որ մահը սարերի հետեւում չի, ոչ ոք ապաշխանված չի։ Այն պատկիածըի խոսում եք այդ մարկանց հետ։ Այն ինչ կասեք դրանց, խնդրեմ։ Եկեք իրոք միայն չխոսանք մահվան մասին, որտեղ դուք ճիշտ աստծիկ, եթե շատ է սրում ինչ-որ բանի վրա, դա էլ է սկսում կասկած առաջացնել։ Ես իրանց բարձ բարերով կարող եմ ասել եւ այդպես էլ խոսում եմ ինտպացիենտների հետ, որ Երբ որ ուղիղ դրած հարցին կարող է վտանգավոր է։ Իհարկե, ասում եմ։ Կարող է վատ երկու։ Կարող է։ Կարող է լավանամ։ Եկ կարող է նույնիսկ լավանաս առանց ոչ մի դեղի այլ։ Դա էլ դայել կա, դա էլ պետք է ասել։ Ամբողջ հարցն ինձ դու ինչ կարոպես ընդունում այդ ռիսկերը։ Եթե դու ընդունում ես մեծ ռիսկեր, դու կարող ես եւ չփاطվաստվել։ Եվ սկզբունքորեն ոչ մի դեղել չընդունես, որովհետև ես քիչ առաջ ասացի, հենց իր վրա ազդող դեղորայք դեռ չունենք։ Եթե ընդունում ես այդպես, ֆատալիստ ես, եւ իրոք ինչ որ բաներ ունես, ոչ մի բան մի արա, դա ընդունելի է։ Եթե ոչ, եւ նաեւ ունես պատասխանատվության զգացում, քո ընտանիքի կո, merzavorneri ընտանի, կո, կո հասարակության հանդեպ դու ինչ որ մի բան պետք է անես, եւ այդ ասպարեզում ավել լավը ապավինես թվերին, փաստերին, ապացույցներին եւ ոչ թե հույզերին։ Պես կամ։ Պարոն, Բարգելի Պետրոս, ես ցուզենայի, ես հիշում եմ, որ երկու շաբաթ առաջ պարոն Մուրադյանը ձեր տաղավարում թվեր ասեց, ես ցուզենայի կրկնեմ, ինձ թվում է դա այդ թվերը ստაფեսնող են։ 270.000 հաստատված դեպք 6.000-ից ավել ماہ եւ 170.000 ընդամենը պատվաստված Եվ ընդամենը 1 մա։ Դուք հաշվում եք, թե ինչ թվերի մասին է խոսքը գնում։ 1.6000-ի։ Լավ, եթե կլորացնենք 1.5000-ի։ Էլ չեմ խոսում նրա մասին, որ զարգացած երկրներում որտեղ 90-80% պատվաստված բացի դեն, իրենք արդեն ավելի առաջ են գնում, ոնց որ ասած, բառ ու հետ կូវիդյան երկարատև կូវիդ խնդիրները, քրոնիկ խնդիրները, որոնց վերում են նաև ինվալիդիզացիա կրճատվում են կտրուկ։ Իհարկե, իհարկե դրա մասին խոս, իսկ սա նորից բերը ընտանիքի առողջապահության եւ երկրի վրա։ Ուտո մենք վստա որ ու ժամանակ հետո, եթե որ կունենանք ժամանակ կհաշվենք այդ ոց պացիենտներին, այն պացիենտները, որոնք առաջ ամենուր աշխատանք են գնում, իրենց ընտանիքի կոր, իրանք դառան քրոնիկ հիվաններ։ Ես չեմ մտածում, որ այս երկրում դաժե մարտիկ որոնք հակավակցինացիայով զբաղվում չէ՞, այս վստահինაც ընդտանիկի տան բոլոր անդամները պատվաստվել են։ Այս անձնական տվյալները չվաց հայտ ենք, հա, եւ ես, ես վստահ եմ, որ դեմ պատասխանության յաս պետքա կա կանչել։ Ուտո մենք շատ շուտով կարող ունենանք եւ 10000 մա եւ ավել մահեր։ Իսկ մենք այդ էնց մեծ աշխք չենք, որ մենք այդ էնց կորուստներ ունենանք։ Այդ կան բան բան գործած։ Տիկին Դստեփանը Շարունակեմ <դդդ> պարոն Ղազարյանի միտքը նախ ասեմ որ հակապատվաստումային քարոզը իրոք մեր երկրի համար շքեղություն է և դրա արդյունքները մենք տեսնում ենք։ Մյուս կողմից ես մի փոքր դրական միտում եմ նկատում իմ բնակության շրջանում, որ տեսնում եմ, որ շրջապատում պատվաստվողների մոտ արդյունքը կա, ավելի վստահ են գալիս պատվաստման, բայց ուզում եմ ասել, որ երկար չսպասենք, որովհետև մենք ժամանակ չունենք, ուղակի մենք գտնվում ենք վարակի շատ ինտենսիվ տարածման փուլում, երբ ամեն օրը նշանակություն ունի։ Պատվաստումից հետո մենք պետք է առնվազն 1-ը այս ամիս որտեսի մենք ունենանք ու, լիարժեք պաշտպանվածություն։ Այո։ Երբեմն կա էսպիսի թյուր կարծիք, որ հենց պաշտպան պատվաստվեցի հաջորդ Օրվանից կարող եմ ավելի թեթև հետևեմ հակահмаճարակային կանոններին, ոչ։ Երկրորդ դեղաճափից հետո, երկու-երեք շաբաթ հետո նոր մենք ունենոմ ենք պաշտպանվածություն։ Դրա համար օր առաջ կողմնորոշվելը այս առումով շատ կարևոր է և օր առաջ պատvastվելը կարող է կյանքեր փրկել ոչ թե մի կյանք, այլ մի քանի կյանք, որովհետև վարակվելով ոչ միայն ձեզ այլ մնացածին։ Իսկ ես գրեթե որևէ քննարկում կոവിഡ്-ի եւ պատvastությունության մասին չեմ լսել, որի հարակ այսպես ուղեկցող թեմաներից մեկը չլինի, իսկ ինչ դերով պատvastել փիլիսոփական հարցը։ Ընդ որում գիտեք ոնց է, միշտ այն, որ պետքա գա, դա ավելի լավն է քան այն ինչ որ կա սպուտնիկը չկա սպուտնիկները լավը հետո չինական, այ չէ, չինականը կանենք, հետո եվրո չէ, չեվրոպական, հիմա ամերիկի չէ, էսը կսպասեմ կամերիկյանը, այ մեմոտ կան պատվաստյունի պրոֆեսորներ, որոնք կարանձ բացատրեն ինչիա որը որի՞ց լավ, այ խնդրում եմ բացատրեք։ Ինչ տարբերություն կա չինականն է, ռուսականն է, եվրոպականն է, թե ամերիկյանն է։ Խնդրեմ, պարոն Մարգարյան։ Պարոն Մարգարյան, ես կարծում եմ, որ Ամ ցույց տամ մի փոքր անհամեստություն անը եւ ասեմ որ ես բավականին այս հարցում խորը ուսումնասիրությունների դաշտ եմ մտել եւ ա, ուղակի կուզեի անթույլատելի բան ասել իմ անձնական իմ ընտանիքի անձնական փորձը ես գինըս դրաս կնոջես майդը բոլոր 4 տարբեր պատվաստանյութերով ենք պատվաստվել եւ եստեղ բնավ որովիծ է նշանակություն ունի այս հարցը իհարկե ընտանեկան բժշկի հետ կարող եք քննարկել բժշկի մոտ գնալիս կարող եք քննարկել բայց նստել սպասել ասել երբ կբերեմ վայզիրիս վայզիրով կպատվաստվեմ բերել են մոդեռնը գնա պատվաստվի երբոր սպուտնիկ կար դուք բոլորը ձեզ սпасում եք այլ բան երբոր եղավ աստրազենեկան սпасում եք սպուտնիկ երբոր չինականը բերեցին ասացիք չինականը արեք սկսեցիք ասել որ հերախոսներով կոդա բացում այսինքն սա կրթական մrzavanja մենք չպետք է թույլ տանք այս հարցի շուրջ քննարկումներ։ Սա պետք է լինի մի ուղղվածության բժիշկների կողմից, ճիշտ համաճարակաբանների կողմից, ինֆեկցիոնիստների կողմից, հստակ ուղղություն ձևավորված եւ այդ աշխատանքները պետք է գնան։ Միայն այդ դեպքում հաջողվեց պոլիոմելիտը էլիմինացնել, այսինքն հեռացնել Հայաստանից։ Դա թույլ տվեց ժամանակին բնական ցավի կհաղթահարել, իհարկե չկային սոցիալական ցանցեր։ Դեսեք, խոսում ենք այն հարցի վերաբերյալ, որ յուրաքանչյուր գործողություն ունի գին ինքնաբուժությունը ունի գին ուժ դիմելությունը ունի գին տեսեք արդեն կամ պրոֆեսորներ որոնք հայտարարում են որ թողեք մարտիկ հիվանդանան եւ իմունիտետ ձևավորեն այսինքն սրան գինը որն է բնական ընտրին 2.5% མ་ով այսինքն դուք հորդորում եք որ մենք նախնադարյան ասենք քարքավիճակի հասցնենք մեր ժողովուրդը ոչինչ որ այնտեղ մի քանի 100 շապաթական կամ կարող ենք հազարների հասցնել ոչինչ որ հիվանդանոցները կմսխեն կմ ոչինչ որ մենք տնտեսությունը բնական իմունիտետի կբերենք մի պատվաստեք ձեր երեխաներին բան չեք պատվաստել 97%-ով սա գին հասկացողությունն է որը պետք է ժողովրդին բացատրել որ մենք անթույլատրելի շրայելություն չի կարելի դրանցել անթույլատրելի գինն է վճարում է ժողովուրդը այս մղձավանջի համար մենք այսօր ես 95% չհ պատվաստված լինելով անթույլատելի գին ենք վճարում եւ կարող ենք հասնել անդունդի սա պետք է շատ արագ էս հարցին լուծում տալ ես կարծում եմ որ հարցի լուծումը պետք է անցկացնել մասնագիտական դաշտը առաջինը այս միֆերից ուղղակի դուրս գալ մեկ կարևոր միֆի վերաբերալ եល ասեմ հիվանդություն քրոնիկ հիվանդություն Եվ ես իվանը մեկը ստենդ ունի, մեկը շանկար ունի, մեկը քիմիոթերապիայստանում միուս ռևմատոիդ արտրիտ ունի։ Ուրեմն այդ բոլոր մարդիկ ավելի վտանգված են հիվանդանալու հետ կապված, կամ պատվաստելուց։ Եվ իրանց հիմա ձեր բազատել այդ ռիսկից հնարավոր չէ։ Մենք չենք կարող իրանց ազատել այդ ռիսկերից։ Հա լայնա ծավալ գնում է այս процеսը։ Նա պետք է պատվաստվի։ Պատվաստումը ունի մեկ հակացում անաֆիլակտիկ, այսինքն սուր ալերգիկ ռեակցիա առաջի դեղաչապի ժամանակ եւ մարդիկ, որոնք ունեն այդ հակվացությունը, պետք է անպայման զգուշացնեն, որտեւ այդ պայմաններում նրանց շատ ավելի երկար են հսկել ու շատ ավելի պատրաստված են հսկել։ Ես տեսեք, տեսել եմ դեպքեր, բայց դրանք այնքան ան նշան կամ անգամ 1-2 օրում անցնող դեպքեր են, որ չես կարող։ Համադյան, ես դսել եմ, որ մարդիկ ասում են, այ դրծում, ինչ որ դրծում, դուրս կա այդպեսի։ ը սա ստուգում են նոր պատվաստում են իսկ մեմտու ինչա գնում ճշ, չ, են ճնշումը տեն ճապում մի հատ հարցում են ալերգիա ունես թե չունես ու վերջ այդտեղ չէ որովհետեւ ամբողջովին չեք ապ հնարավոր չէ անել եւ որովիծ երկի իրանք ամենա հարուստ չի կարող իրան թույլ տալ թողունակությունը իճացնել այն թվականակի որ ամբողջը հետազոտի որից հետո նոր պատվաստվի դա անհնար բան է մենք ունենալով հանդերձ անգամ այսքան պատվաստանյութ էլի թողունակության հարց ունենք այսօր որ բոլորին պատվաստենք բժշկական հաստատությունները, աճնային օղակը, այստեղ հանրային առողջապահական լոգիստիկ խնդիր կա։ Հրատապ այս հարցը պետք է լուծվի օրենքի դաշտում, առաջնահերթ, եւ մենք կարողանանք բացատրվենք ժողովրդի հետ։ Մեկ հարց, այս իրավական տեխնիկայի հետ կապած, որ այսքան շահարկվում է, հրաման օրենք, ես դրա մասնակետը չեմ եւ չեմ ուզում այդ հարցով քննարկումներ ծավալում, ես մասնակից դառնամ։ Բայց ես հիշում եմ պատերազմի ժամանակ, որ խրամատում մենք Փորձենք մեկնումեկին ասել։ Գիտես համաճարակային վիճակը լուրջա դիմակներ կրեք, եթե որ թշնամին արջեվում կանգնած է։ Պարզ է, որ ողջամտությունը այդ պահին մեզնից պահանջում է անտեսել այդ բոլոր լոգիստիկ խնդիրները։ Հիմա այս պահին, երբ որ մենք այդ ունենք այսքան զոհեր, մենք պետքա ողջամտությունից ելնելով հասկանանք, այո, հրամանա ունի խնդիրներ, այո, պետք է անպայման սա ի կատար ածվի, որովհետև հետո դրան հետ Պետք է անպայման հաջորդի օրենքը, որ օրենքի ուժով արդեն իրawnքը ֆիքսվի, իրawnքի համանապակոմը ֆիքսվի եւ պատասխանատվությունն էլ ֆիքսվի բոլոր նրանց ովքեր որ այսօր խոճնդոտում են եւ չեն ցույց տալի որ ժողովուրդը հասկանան չիմաստն է փոսում։ Այսինքն՝ տարբերություն չկա թե ինչպեսի ոըը կընտրեք վակտինացիան անելու համար։ Ես կողմ եմ պրոցեսին եւ բնավ կողմ չեմ որ հորդորեն թե որ տեսակը։ Եթե օրինակ իմ ընտանիքը ելեցի 4 տարբեր պատվաստանյութերով Մինտանիկ, որը խորը գիտակցումն է ինչի մասին է խոսքը գնում։ Ահա, խնդրեմ։ Կարոմ նույն անձնական անձ տվյալներ, 6 հատ հոկանոց ընտանիք, 5 տարբեր պատվաստանյութ, որը ներկամս կա Հասանելիա դրանով։ Դե իհարկե, որը Հասանելիա այդ դրան բանցնով իհարկե։ Նույնիսկ նույնն եմ արել ավելի պատվաստվելուց, ուղղակի տեսա այդ բահին ինչն է հասանելի գոն որներ պետք պատվաստվեք որ մնացորդ շատ չմնա դա էլ պատվաստվել է։ Շատ լավ, դիկտակ եւ իբրեւ պարոն եք, մեր ժամանակը սպառվում է, ես խնդրեմ 1-1 րոպե դիմել։ Սա այն որը իր վարկագիծը կարող է ել մահվան եւ անիանանի վշանակի դա նույն համառության բան էլ կա ինչ որ կա կա հա մենք պետք է դրա հակակարոզ անենք այ խնդրեմ դիմեք այն մարկանց ովքեր կասկածում են հիմա այ նստած մտածում են անել թե չանել ես նույնիսկ այդ քարոզ բառից կփորձեմ խուսափել ուղակի կփորձեմ կոչ անել որ այս իրավիճակում ստաಪ್ վենք եւ ոչ թե հույզերին ապավինենք, ոչ թե մեր ներքին վախերին ապավինենք, ոչ թե սпасելիքներին, այլ միացնենք մեր բանականությունը։ Միացնենք բանականությունը, վերլուծելու ունակությունը եւ ապավինենք թվերին, փաստերին, ապացույցներին, այսքան։ Բարողաձգում։ Հարգելի Պետրոսի, դամ ոչ միայն իմ խոստնայ իմ գոլեգաների երկրորդ առաջի երրորդ ալիքի ժամանակ երբ բացակալում էր պատվաստանյութը եւ բժիշտները գալիս էին ընդունում էին իրենց հերթապոխի այդ 40 աճակալանոցի անիմացիա շատ ցաներ էմոցիոնալ դաշտեր որտեւ պացիենտները մահանում էին ացիենտները մահանում էին եւ իրանք շատ բավականի ցաներ էին այդ ամենի չտանում հիմա երբ որ գալիս են այդ ժամանակահատվածում իրասով մի հարց է առաջանում ինչի այդ մարդիկ պատվաստված չեն դու բոլոր պատկացտները animation բաժամում դարիքում են ռիսկային խնդրի։ Այդ դեզ եղել է դեք որ հարցնեցիելի ինչի՞ չես պատասխանել որ հիմա այս օրոջը լինես։ Եղել է այս ստացել եմ այն բոլոր абսուրտ պատասխանները որոնց դենուել աշխարը վերածնում ցավոք սրտի այո ցավոք սրտի իսկ ավելի ասես մարտիկել կա որ ժամանակ չունեի կամ մի դեղաչափնաստացի կամ ինչ որ մի պատասխան գտնում են բայց ավելի շատ իհարկե абսուրտները ու բոլոր անзнаկազմը երբ որ գալիս է Զարմանքով որ ինչի է 40%ը որոնք մեկ արեստական շնչարականին, մեկը փորի վրա պարկածա դիմակով ինչի իրանք պատվաստված չեն։ Որտեղով որ դու շփվում ես գոլեգան հետ այդ հիմաումես Փարիզի խոշորագույն կլինիկաները որոնք կոവിഡ്ով են սպառված, ուրիանի մասը չկա ո՞ patient։ Պրոստա հասկանում ես ինչ ցաներ վիճակումն է։ Աբսուրտ։ Աբսուրտ։ Իսկ խնդրեմ նկարագրեք նաև մարդիկ, որոնք պատվաստված են լինում եւ գալիս են, ինչպես ասա նրանց մոտ աണ്։ Նորից կը քննեմ 20 եւ մոտ 3 հիվանդ են կունեցել, 4-ն ունել է անիմացիոն ծառայություն։ Այն այն 20, 20-ը եկել ու գնացել են թերապեյի բաժանմունքում, երկար չեն ապրել, ասած, մոլոր ընդհանուրացները ունեցել են քրոնիկ ուրիշ խնդիրներ, դրա համար են հոսպիտալացվում։ Հա։ Ուրիշ հոշմա։ Մոտ ապես իրancs մարջակալային օրը շատ ավելի կարճ է աղել համապատասխան հետազոտություն է, համապատասխան է քրիտիկական օր անցկացրել, հիվանդաց եւ դուրս են գրվել գնացել են իրենց ընտանիքներ։ Բարո Մուրադ ջան։ Նախ եւ առաջ է սկսենայի որոշակի իմ դերմինաբանությունը բացավ շատ բարձ խոսանք ժողովրդի հետ խոսքով դեֆոլտ ասածին։ Կալինինգրադը Երևանից փակեց բոլոր իր պլանային բժշկական գործողությունները եւ իրանք անցնում են միայն հրատապի եւ կូវիդեն ապահովել։ Սա դեֆոլտի շեմն է։ Մենք կմոտենանք այդ հարցին, եթե շարնակվի այսպիսի վիճակը, սա առաջինն է։ Երկրորդը, եթե դիմեմ ժողովրդին, կուզեմ ասել, որ աշխարում կասկածող բնակչության անշուշտ զանգված կա, որ կես դարراف ուղիղ կիսվեց, երբոր տեսավ արավիրքի քանակությամ մահերի թվակը։ Աշխարուն վակտինացվել է 2 չափաբաժին 35.7%-ը, 48.1%-ը աշխարի բնակչության 40 համարի կեսը անհամաչափ է պատvastվել հարուստները շուտ են իրենց ապահովել 20-ը կամ ավելի արագ ապահովեցին իրենց 27 եվրոպական երկրները, Ամերիկան, Իսրայելը։ Ես մեր ժողովրդի համար եմ ասում, ցավով եմ ասում, որ մենք մինչև այդ կեսը կդառնանք, որ կասկածողները կեսը կդառնան։ Գինը, որը կվճարենք, սարսափելիալինելու։ Օր առաջ սթափվելա պետք եւ հասկանալ, որ գին չենք կարող նման այլևս վճարել ոչ մարդկային կյանքերով, ոչ տնտեսությամբ։ Խնդրեմ, տիկին Տեսփանյան։ Ես ուզում եմ մի փոքր պատվաստման գործընթացի ձեզ նկարագրեմ։ Մարտա գալիս է շատ երկյուղած, երբ անն վախեցած հենց բուն ներարկիչից, հետո երբ պատվաստումը ավարտվում է, ծիծաղալիա դով։ Թեթևացած, ես տեսել եմ այդ դեպքը։ Շունչ են քաշում ու ասում են՝ ես դա արեցի։ Էս այնց էի վախենում։ Ես խնդրում եմ, որ էս գորց ընդհանրաց ավարտածների թիվը ուղակի շատ լինի որտեւս ամեն բոլորի փրկությունն է այս իրավիճակից եւ հղիներին եւս մեկ կոչ անեն հղիների միանշանան անպայման գնա հղիների գրիպով պատվաստում բավականին մեծ փորձ ունենք սա նույնն է ոչ մի տարբերություն եւ խնդրում եմ որ այս գորց ընդհանրաց եւս լինի ավելի ինտենսիվ որովհետեւ հղիները վաղաժամ ցնեն դաբերության ավելի մեծ ռիսկ ունեն վիժումների ավելի մեծ ռիսկ ունեն այնպես որ սա նույնպես Ես վերցրել եմ, որ պիտի ավարտենք հոկտեմբերի 11-ի թվերն է աշխարում պատվաստվել է 35% արդեն, եւ ասեմ, դաս, եվ դաս, եվրոպայում երկու չափ ստացել է 60%-ը եվրոպայի բնակչության, ասիայում 40%-ը, աֆրիկյան երկրներում 4%-ը մոտ։ Մենք աֆրիկյան երկրների ցուցանիշի մոտ ենք։ Եվ տարածաշրջանում ցավոք սրտի անկամներով ավելի քիչ են, քան Թուրքիան, Իրանը, Վրաստանը, Ռուսաստանը, հա։ Ես չեմ կասկածում, որ այս հաղորդման տակ եմ կոմենտներում կգտնվեմ պրոֆեսորներ, որոնք ինչ-որ բաներ կխոսան, parzapas գրելուց առաջ մի վակայան մտածեք, որ ձեր հակակարոզը նպաստումա մահվան։ Մենք ունենք վիճակագրություն, որ որ պատվաստվում ղարագայում 1 միլիոն 3 միլիոնից մեկ, 1 մեկը, մեկը կարող է մահանալ։ Իսկ հիմա մենք ունենք արդեն 6000 մահ եւ շափատը 200։ Այ պարոն Մուրադյան անդրադասում է ապրիլ ամսից մենք ունեինք արդեն պատվաստանյութ եւ եթե այդ 1500 մարտը ովքեր մահացան, պատվաստված լինեին, ըստ վիճակագրության դա ես չեմ ասում, դա ասում է վիճակությունը մենք 1500 մարդ ավել իրancs ընտանիքներում կապրեն, իրancs կյանքը կապրեն, երեխաներ, ծնողներ, հայրեր, մայրեր, չգիտեմ, ո՞նց կարելի հակակարոզ անել, ինչ պետք է լինես, որ այս բaragայում դու հակակարոզ անես։ Մենք կշարնակենք բացատրել, կշարնակենք բժիշկների հետ զրուցել, որովհետև այս բժշկությունը դուրս գա մեր միջից եւ մենք մասնագետների կարծիքով ձևավորենք մեր վարքագիծ։ Շնորհակալություն, ձեզ հայտնում։ Մենք կհանդիպենք տեսություն։